Այս տարի բանակում լորացի երկու զինվոր սպանվեց, մեկը ընկավ թշնամու գնդակից, մյուսը զինակցի։ Իսկ ով էր Սիփան Մովսիսյանը։ Իրան վստահում են բոլոր հրամանատարական կազմը, սպայական կազմը։ Պատմություն, որ երբեք հեռուստատեսային ձևաչափով չի հնչել։ Մնա որեկը ինչ պետք անես, ասում եմ կկրակեմ, ասում եմ ո՞նց կկրակես։ Նույնիսկ ինքն ասում է Սիփանը մինչև վերջ ժպտում էր։ Մանրամասներ, որ անտարբեր չեն թողնի ոչ մեկին։ Բա դու աստվածաշուն չունես, բա քեզ մարդ չի բերե, բա քեզ չի ասել, որ սպանելը մեղքա։ Ինչպես են զարգացնում ջրագնդակը առանց կենարար հեղուկի, և ինչու սահմանին մնացին անօգնական, ով օգնեց նրանց և ինչ սպասել քրտնաջան աշխատող սաներից, ուշադրություն Վանաձորում զարգացնում ենք ջրագնդակը։ Եվ հայոց համայնքը ինքան հնա վերաբերվում է մակարդակի վերաբերվում մեզ ցույց տվեց, որ մենք ուղղակի ապշած էինք, թե ինչ լավ մարդիկ են ընդեղ աշխատում։ Եվ լորեցի ծանրամարտիկ Զորիկ Պողոսյանը հանրապետությունում իր քաշային կարգում արծաթե մեդալակիր, ինչ սպասել նրանից արդեն աշխարում։ Կիրակնորյա մոլորակը մեծ կորուստների ու դանդաղ, բայց հաստատուն քայլերով առաջընթաց գրանցող սպորտի մասին այսօր ժամը 22:00-ին։